հայկական հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Սևրի դաշնագիրի ստորագրման հարիւրամեակին նվիրված նախագահ Արմենակ Աբրահամեանի պաշտօնական խօսքը։ Վանալիջի վեհաշուք Աղթամարը ՅՈՒՆԵՍԿՕ-ի մշտական ցանկին մեջ ներառվելու ճանապարհին է։ Հումանիտար օգնութեան երրորդ օդանաւը Հայաստանէն մեկնեց Լիբանան։ Արցախի նախագահի նստավայրը կարող է տեղափոխվել Շուշի։ Թուրք հունական փախում միջերկրական ձովի մեջ։ ՀՀ դարաձում հնագիտության և ազգագրության ինստիտուտի արշավախումբը փաստագրել է մոտ 100 վիշաբակար։ Հարգելի հայրենագիտներ, սիրելի հետևորդներ, ցեզի կներկայացնենք Սևրի դաշնակիրի ստորագրման 100-ամյակի գաբակցությամբ Սևրի մեջ Արեւմտեան Հայաստանի գազմագերպված միջոցառման ժամանակ նախագահ Արմենակ Աբրահամեանի ուղերձը։ Ուղերձը հասանելի է 4 լեզուներով մեր գայքին, մեր YouTube-յան ալիքով և Արեւմտեան Հայաստանի բոլոր սոցիալական հարթակներուն մեջ հետևյալ հղումով։ Արեւմտեան Հայաստանի մեջ գտնվող հուշահամալիր թանգարանի վերածված Աղթամար եկեղեցին Վանի կարևորագույն պատմական և տուրիստական արժեքներեն մեկն է, որը ընդգրկված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ժամանակավոր ցանկին մեջ։ Այն 7 ամսվա ընթացքին հյուրընկալել է 83,000 դեղացի և օդեր երկրազբոսաշրջիկներու։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցուցակին մեջ ընդգրկվել է 3 տարի առաջ։ Այս ժամանակվա մշակույթի և զբոսաշրջության նախարար Աթիլա Քոչի, ինչպես նաև թուրքո-հայոց պատրիարք Մեսրոպ Մութաֆյանի, ՀՀ մշակույթի նախարարի դեղակալ Գագիկ Քյուրջյանի 30 երկրներու թեսպաններու և հայացքի ներկայացուցիչներու մասնակցությամբ դեղի ունեցած էր Աղթամար եկեղեցվով որպես հուշահամալիր թանգարան բացման արարողությունը։ Եկեղեցվո մեջ կատարված բեղումներու ընթացքին հայտնաբերված որոշ կառույցներու հետ մեկտեղ Մենաստանի և Մադուրի բաժիններուն մեջ նույնպես կատարվել են վերականգնողական աշխատանքներ։ Աղթամար հուշահամալիր թանգարանը, որտեղ հայացքի քաղաքացիներուն դարին մեկ անգամ գթուրադրվի պատարակ կատարել, գսվի ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության մշտական ցանկին մեջ ընդգրկվելու իր հերթին։ Եկեղեցին ներկայացված է որպես հանդուր ժողականության և անկեղծության խորհրդանիշ։ Հայաստանի Հանրապետության Լիբանանի կառավարության ուղղված հումանիտար օգնության բարականներ բարունակող երրորդ օդանավը մեկնեց Երևանի Զվարթնոց օդանավակայանեն։ Արմենպրեսի փոխանցմամբ Լիբանան ուղարկվող ավելի քան 12 տոննա հումանիտար օգնությունը իր մեջ կբարունակե սնունդ, տեքստիլ արտադրանք, համակարգչային տեխնիկա և թեղորայք։ Լիբանան ուղարկված օգնության բարականները ընդրվել են ըստ ընդունող կողմի ներկայացուցած կարիքները։ Հայաստանեն առաջին թրիչքը կայացրել օգոստոսի 8-ին, երկրորդ օգոստոսի 9-ին Արցախի ժողովրդի անունով։ Արցախի Հանրապետության նախագահ Արայք Հարությունյանը հնարավոր կհամարե, որ նախագահական նստավայրը մայրաքաղաքը Ստեփանակերտեն տեղափոխվի Շուշի։ Այս մասին նախագահը ասել է ազգային ժողովի արտահերթ նիստի ընթացքին։ Արցախի նախագահը ընդրադարձել է ազգային ժողովի նստավայրը քաղաք Շուշի տեղափոխելու իր առաջարկությանը, նշելով իր առաջարկը նախատեսված է քննարկել և կյանքի կոչել մինչև 2022 թվականը։ Միջերկրաձովյան տարածաշրջանի մեջ Հունաստանի ու Թուրքիո միջև լարվածությունը սերվեր է, այս մասին գքրե Ալ Արաբիան։ Արաբական աղբյուրը հղում կատարելով թուրքական լրատվամիջոցներուն գքրե, որ Թուրքիո Արեւմտեան ձովափնյա Մարմարիս քաղաքի մոտակայքին Հունաստանի պատկանող նավը հարձակում իրականացուցած է թուրքական ցկնորսական նավի վրա, որու հետևանքով վիրավորվել է 3 թուրք ցկնորս։ Երկու երկրներու հարաբերությունները սրված էին այն փանեն հետո, երբ Թուրքիան վիճահարույց ճյուղերուն մեջ կշարունակե կյանքի կոչել գազի ու նավթի արդյունահանման ձերակիրը։ Արմենպրեսի հաղորդմամբ Հայաստանի Հանրապետության Գրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարությունը կդեղեկացնե, որ 100 վիշաբաքարերեն 18-ը տեղափոխվել են իրենց նախնական դեղեն, որոնց մեջ 5-ը պատկերագրված հատվածով դեղատրված են ցեմենտի մեջ։ Հիշյալ օբյեկտներեն 4-ը գտնվի Արագածոտնի մարզին մեջ, 1-ը Երևանի մեջ։ Նշված վիշաբաքարերեն 4-ի թիրքը արդեն ուղված է։ Օգոստոսի 11-ին Երևանի Օղակաձև Սպասայքի մեջ մասնակիցներ ամփոփեցին վիշաբաքարերի ուսումնասիրական ուղությամբ կատարված աշխատանքները։ Կներկայացվի նաև Այքի մեջ Ուղահայաց տեղադրված վիշաբաքարը։ Վիշաբաքարերը լալով հայկականներն աշխարհի ամենաուշագրավ հնություններն մեկը իրենց հայտնաբերմանը սկսվեն 19-20-րդ թարերու սահմանին, արժանացան մեծ ուշադրության հետազոտողներու կողմէ։ ՀՀԳԱԱ հնագիտության և ազգագրության ինստիտուտի 2012 թվականին սկսավ գիտական համակորձակցություն, որու հիմնական խնդիրն է հետազոտել վիշաբաքար երևույթը ժամանակակից հնագիտության մեթոդներով։ Ուսումնասիրություններու արդյունքին արշավախումբը Հայաստանի Հանրապետության տարածքին դեղեցություններ փոխանցած է մոտ 100 վիշաբաքարերու մասին, ընդ որում անոնցում է մեկ մասը նախկին ժամանակ անհայտ եղած են։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք ագունկ անսամբլ Շադախի սանդի երկստեղծագործությունը։ Hey, Amen.
Դեսարովական փողջական դարբերը կներկայացված է Արեւմտեան Հայաստանի պետական հեռուստադեսության պաշտօնական գայքեջեն։ Մնացեք խաղաղությամբ։